Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոչ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի հետ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի գորբոքրով արիր, և թող մուտն այս անդարձ մարի, շուտ միայն սիրո թևով արի, դու դարձիր ու կիրայր ող փոքուս, և մի խոյանքնով, իմ մի անդարոտ մի ագլուս, երկրին մի մորանա դու մի հերանա։ Կարող եմ չէ կեզ մի բան խնդրեմ։ Ինչ ուզ ասում։ Ուզում եմ Անուշին տեսնել։ Կարող ես Անուշին ասել, որ իմ մոտ կա։ Ես կանեմ այն ամեն ինչը, ինչ որ դու ուզում ես։ Դու ինչ տեր հայր, քո ժամանակն է վրա հասավ։ Ոչ էր կարա Աստված պապիկը քեզ միշտ փրկեր։ Հելում ես սպասում, կրակ է, ասում եմ այն բախկոտ։ Կրակ ես, Ռուբեն, կրակ ես, մենք սրան օրենքով կպատժենք։ Մենք կա հատիպենք, ապայման հատիպելու եք։ Տար սրան։ Ալա, լսում եմ։ Լսի, հիմա ես երկար չեմ կարող խոսեմ, քեզ մի հատ տեղ կասեմ, դու դի անպայման գաս, լսում ես։ Մենակ թե տեղը տասա, ես անպայման կգամ։ Հա։ Լինա, ես գիտեմ, որ դու ինքնապաշտպանություն ես դիմել, որ դու հենց այնպես երբեք նմանքայլի չէիր գնա։ Անուշ, հիմա այդ այդքան էլ կարևոր չի։ Այստեղ միակ կարևոր բանը այն է, որ արանքում մահ կա։ Բայց մի կան չի մահացել։ Դե հա, բայց ապրելու ենթակա էլ չի։ Հրուպ, ես կարող եմ վկայություն տալ քեզ համար։ Անուշ, ինչ վկայության մասին է խոսքը։ Դու նույնիսկ այնտեղ չես եղել։ Դու չգիտես այնտեղ ինչ է կատարվում։ Հա, բայց ես գիտեմ, որ մի կան արդեն արփին փորձել է բռնաբարել, որ նրան թմրանյութ հատվել ու մի անգամ հասցրել է ոստիկանությունում հայտնվել, ու դատի ժամանակ դատավորը չի կարող այդ ամեն ինչը հաշվի չառնել։ Ավելի լավ է այս գործին ուրիշ բաներ չխառնել։ Դատ ու դատաստան մեզ պետք չի, վկայություն, հետաքննություն պետք չի հավատա։ Ես եմ արել, ես եմ այդ լակոտինը տոլորացրել, ես եմ պատասխան կտամ, վերջ։ Չէ, բայց Ռուբ։ Ռուբեն։ Էլեն։ Ռուբեն, հենց իմացա, որ քեզ այստեղ են բերել, մի անգամից եկա, բայց ոնց տեսնում եմ հյուր ունես։ Չգիտեի, որ պետք է քեզանից թույլ տվություն վերցնեի նոր գայի։ Ոտ չէր լինի։ Լավ, վերջացրեք խնդրումը։ Գիտես ոնց էի անհանգստանում։ Ես արդեն խոսել եմ Խորենի գոլեգաների հետ, նրանք քո շահերը կպաշտպանեն դատարանին։ Չէ, Էլեն, դրա կարիքը հաստատ չի լինի, որովհետև ինձ պաշտպանություն պետք չի դատարանին։ Ոնց թե։ Ռուբ, ես թույլ չեմ տա, որ նրանք ես անհիմն դատապարտեն, այն էլ սրազարմուհուն պաշտպանելու համար։
Բարերը չափավորիր, Էլեն։ Խոսելուց առաջ մտածի։ Ես սխալ բան չեմ ասում։ Դու հատուկ տաղանդ ունես մարդկանց քո պատճառով խնդիրների մեջ գցելու։ Լավ, վերջ տվեք։ Ասում ստեղ ոչ տեղ, նա ոչ էլ ժամանակ ինչ-որ հարցեր ու խնդիրներ բարձրանում։ Չեմ կարող չասել։ Նա միայն քեզ դժբախտացնում է։ Գնա, հեռացի նրա կյանքից։ Ասացի վերջ, ես ինչ անեթ այդ խոսակցությունը, վերջ տվեք մի հատ երկուսը տել։ Ոչինչ, ռոք թող խոսի։ Ի վերջո նրա մոտ մենակ դա է լավ ստացվում։ Անուշ, լսիր, ես քեզ զգուշացնում եմ։ Հարգարժան տիկնեք, ձեր ժամանակ արդեն վաղուց սպառվել է։ Խնդրում եմ, ընդամենը մեկ րոպե, ես պետք է խոսեմ Ռուբենի հետ։ Ցավում եմ, բայց Ռուբեն Սանտրոսյանը պետք է ինձ հետ գա։ Նա որոշ փաստաթղթերի տակ պետք է ստորագրի։ Արդեն ասացի ոչ։ Վաղը Ռուբեն Սանտրոսյանին տեղափոխելու են Երևան։ Այնտեղ ինչքան ուզում եք կտեսնվեք ու կխոսեք։ Ես համբերություն, Ռուբեն։ Իմ ադակես շատ պետք կա։ Ուզես թե չուզես, ես զբաղվում եմ քո պաշտպանության հարցով։ Ընդգծ, վաղը կհանդիպենք Երևանում։ Ցավում եմ, Ռուբեն, բայց քեզ պետք է ձեռնաշխտաներով տանենք։ Պողոսյան, ինձ թվում է դրա կարիքը չկա, որովհետև ես ոչ մարդասպանը, ոչ էլ պատրաստվում եմ փախնել։ Գիտեմ, որ չես փախնի, ուղղակի կակն է այսպես։ Իսկ թե մեղավոր ես մարդասպանության մեջ, թե ոչ, այդ արդեն դատարանը կպարզի։ Հա, ի դեպ ասեմ, Դորմիկայի հարազատները համաձայնությունը տվել են, ու վաղը հիվանդանոցում պետք է արհեստական ապարատները անջատեն Միկայից։ Շեֆ, բայց կարող ես սրա պատճառով տուժենք։ Շատ բան գիտի, ինձ էլ քեզ էլ ճանաչում է։ Կարող առաս։ Բայց ես չեմ ուզում Աստծո այդ պրոբլեմներ ունենամ։ Դու հիմա գնա, ինձ ու իրան մենակ թող, մենք հետո կխոսանք։ Ինչքան դեմքը շուտ մոռանաս, այդքան քո համար ավելի լավ կլինի, կյանքդ տես կերկարի։ Եթե կարծում ես շնորհակալություն եմ հայտնելու քեզ, սխալվում ես, Սոկրատ։ Կարիքը չկա։ Դու ես ինչ տեսակ մարդ ես։ Երբեք չեմ տեսել այսքան ատելությամբ լի, չար ու դաժան մեկին։ Ուզում ես ոստիկանություն զանգի, մատնի ինձ։ Կարծում եմ, խեղճերին շատ երկար ժամանակ է պետք, որ գոնե մի ապացույց գտնեն իմ դեմ։ Եթե կարծում ես ամբողջ կյանքում չարություն ես գործելու ու ոչ ոք չի պատժելու քեզ, սխալվում ես։ Դե ես տենց չեմ մտածում, չնայած եթե դու ես ասում, մարդ ես, կարող է այդ տպավորությունն եմ թողնում։ Ուղղակի իմացի, Գրիգոր, ես իմ ներսում մի դառը կորիզ եմ թաքցրել ու չեմ կարծում, որ մի օր այդ դառը համը մեջիցս դուրս գա։
ինչ եղավ։ Ախր ուր ես փախնում ինձնից, դու շատ վատ ես, թող օգնեմ քեզ։ Չես դիմարակը մեռնես, վեր կաց։ Վեր կաց։ Զգուշ։ Արի գնանք ինտո, խնդրում եմ քեզ, կգնանք մի քիչ կքնես, առավոտ լավ կլինես, հետո ուր ուզում ես գնա։ Խնդրում եմ։ Արի գնանք, ես չեմ կարա այս վիճակում քեզ գիշերով փողոցում մենակ թողնեմ։ Իզուր զանգեցի Արփին։ Ոնց չի մտածել, ախր դու ամաչում ես քո վիճակից։ Ոչինչ, ես քեզ կբուժեմ, չեմ թողնի, որ մեկը քեզ ես վիճակում տեսնի։ Ինչ նման ենք ես ու դու, երկուսս էլ ամաչում ենք մեր վիճակից։ Իմը դեռ պարզ է, բայց դու ինչ ես ես վիճակում, չեմ հասկանում։ Բայց գոնե ասեց քաղաքի որ մասում ա գտնվում։ Չէ, Ռայա, լինեն հաստատ իմ կարիքը ուներ, թե չէ ինձ երբեք չէր զանգի։ Բայց ինչ անենք։ Էս գիշերվա կեսին ինչ պիտի անենք։ Թող առավոտյան տիկոն գա, մի բան կմտածենք, լույսը կբացվի բարին հետը։ Չէ, չէ, Ռայա, ես հիմա Էրիկին կզանգեմ ու ինքը կգա իմ հետևից, կգնանք ու լինային կփնտրենք։ Միչև վաղը կարող է նրա շատ վատ բան լինի։ Արփի ջան, ոչ մի վատ բան էլ չի լինի, եթե Լինան զանգել, ա ուրեմն ուզում ա, որ իրեն օգնենք։ Լուս, չես գալի, Լուս։ Լինում էի։ Դե արագացում, սպասում եմ։ Բայց դու ընդհանրապես նման չես իմ սերիալի հերոսին։ Ես քո իրական հերոսն եմ, վայրի ծաղիկ, իմ գեղեցկուհի, ում Լուսինը, ոնց որ լուսաբացի հաստաղ լինես, աչքերը փայլում են, ոնց որ երկու մարդ դնելու։ Ինչ մի բրբուր ես կտրել, հանգստացի, բայ։ Հետքում եմ լավ ես, Լուս, այսօր մեր ամենաերջանիկ օրն է լինել, վերջապես կդառնաս ինքինը։ Արի գոնե Լուսերն աջ Քո ասաս նում համար որենք։ Պատրաստի, որ գրկես ամուսնուտ ուսերես, ես որ դրամանա երջանի կորմանի։ Ես արտնացնում։ Հանգիստ քնա ձեր, Սարա, ինչի համար արտնացնեի։ Նորան ուրա։ Նորան ալ իր համար հանգիստ քնածա։ Սարա, կուզես քեզ ու ինգային տուն տանեմ։ Չէ, ես ավելի լավա տաքսի կանչեմ կգնամ։ Նորային պետք չի մենակ թողնել։ Ինչի համար, ճանը, Նորան մուշ-մուշ քնա ձեր։ Ես քեզ ինգային կտանեմ տուն, մինչև ետ գամ Նորան չի զգա որ տանը մենակեր։ Շնորհակալ եմ, հայրը։ Շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ անում ես։ Ինչի համար, Սարա։ Thank you.
Որպես ինչ ես եկել այստեղ։ Ինչ ա ուզածդ։ Նոր պլաններ ես կազմել, հա։ Իսկ ինչի՞ եք ես թվում, որ ես պատրաստվում եմ իմ պլանների մասին քեզ տեղեկացնել։ Սպասի, մի գնա։ Ինչ ես ուզում Էլեն։ Ուզում ես կռվել։ Հենց այստեղ։ Բաքոնում ամ բարձրաճաշակ կնոջս ասում ա։ Ումտեղը որ քեզ դրել ես։ Բայց ցավոք սրտի ծյուրի մածաբար։ Անուր, ինչով երբ ես Ռուբենին հետապնդելու։ Ինչքան ես Ռուբենին զզվացնելու։ Եթե կամ եք ով Ռուբենին հետապնդում եւ զզվեցնում, ա դա դու ես։ Որովհետեւ երբ դու հայտնվեցիր Էլեն, ես շատ շուտվանից արդեն կայ Ռուբենի կյանքում։ Իհարկե։ Քանի որ ի սկզբանե դու նրա փողերի հետևից ես վազել։ Իսկ հետո էլ փորձել ես գործանել նրան ու նրա ընտանիքին։ Դու ժամանակից հետ ես մնացել Էլեն։ Այս ընթացքում շատ մնա փոխվել։ Ամեն դեպքում չեմ պատրաստվում քեզ հիմա այդ բացատրություններ տալ։ Միևնույն է, դու չես հասկանա այն ինչ կա իմ ու Ռուբենի միջև։ Ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ ու հենց սկզբից էլ հասկացել եմ։ Ես գիտեմ, որ քո ուզածը միայն Ռուբենին կործանելն է։ Դու հաճույք ես ստանում, չէ՞, որ նրան տեսնում ես ճաղարի ետևում։ Գիտես ինչ Էլեն։ Հերիկա հիմա ինձտեղ ցուցադրեց քո ձևական հոգատարությունը։ Որովհետև դու ուղղակի երես առած քմահաճի մեկն ես, ով սովորա ամեն ինչ ունենալ ես կյանքում։ Հիմա էլ որոշել ես Ռուբենին գնել։ Բայց այդ մեկը քո մոտ չի ստացվի։ Գոնե մի քիչ մտածիր փոսելուց առաջ։ Ես չեմ կարծում, որ դու այն մարդն ես, ում հետ հիմա այստեղ պետք է վիճա։ Ուղղակի մի բան հիշիր։ Այն ինչ կատարվում է իմ ու Ռուբենի միջև, դա մենակ մեզ ա վերաբերվում։ Հետաքրքիր է, որտեղից քեզ նման ինքնավստահություն։ Ռուբենն այս ներշնչել է վստահությունը։ Գիտես ինչի՞։ Որովհետև անկախ այն դառնությունից ու ցավից, որ իմ ու Ռուբենի միջև եղավ, մեկը մենք շատ ամուր կապով ենք կապված։ Ու ոչ ոք, ոչ դու, ոչ էլ ուրիշ որևէ մեկը չի կարող այդ կապը քանդել։ Կհիշես։ Ինչ ա եղել։ Ինչ ա տենց վատա։ Չէ, չէ, ընդհակառակը, ուղղակի չգիտեմ ինչ ասեմ։ Ոչ, ման մի ասա, արդեն զգում եմ, որ ծաղել եմ։ Խնդրում եմ, սպասի ու չհանես այս շորը, որովհետև շատ սիրում եմ։ Լուրջ, ազնիվ խոսք։ Չէ, շատ կարճ է։ Դու հավատա ինձ, քեզ շատ ես ասում։ Անուշ, ու դու իմ կյանքում տեսած ամենագեղեցիկ կինն ես։ Ես չպետք է քո հետ ծանոթացած լինեի։ Ճիշտ կլիներ, որ հենց առաջին իսկ պահից քեզ հատեի, մոռանայի քեզ, երբ կարող էի դառնալ, բայց չկարողացա։ Ես չեմ ուզում քեզ կորցնել, Ռուբեն։ Իմ Ռուբեն, իմ կյանքի սեր։ Ու չեմ կորցնի։ Նորաբաց խնուցրը, որի մակերեսը 6000 քառակուսի մետրը, Vega Malatya Mall, աշխարհի հրճակ արտադրողների խոհանոցային պարագաներ, աքսեսուարներ եւ էլեկտրական սարքեր, համակարգիչներ, բջջային հեռախոսներ, հեռուստացույցների, սեռնարանների, գազօջախների, լվացքի մեքենաների, բազում տեսականի, խոհանոցային կահույք, հյուրասենյակի կահույք, փափուկ կահույք եւ նինջասենյակի կահույք։ Ապարիկը ձևակերպում է տեղում։ Vega, միայն շահավետ գնումներ։ Անուշս, կես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ, ես էլ քեզ եմ սիրում։ Անուշս, ինչքան ես սպասում ես խոսքերին քո շուրջից։ Let's go.
չեմ լինելու մեր հետրում, ինչև հետո լինելու։ Լեսի, ես ինձ խնդրում եմ, հիմա ես չեմ ուզում Վաղվա մասին մտածել, ես այնքան շատ էի սպասում ես պային, այնքան ուզում քո ջերմությունը նորից գրել, այնքան ուզում նորից հիանայի քեզանով, որ Վաղվա մասին չեմ ուզում ոչ մի վարկյան մտածել, ես կարծում էի, որ Անուշ, ինձ թվում էր ես միշտ փորձել եմ քեզ, բայց չէ, դու նորից իմն ես, Անուշս, դու նորից իմն ես, Անուշս, այդքան մոտ էիր ինձ ու այդքան հեռու, ես գիտեի վստահ է, որ դու ինձ դեռ սիրում ես, ես էլ քեզ եմ սիրում, բայց ցավոք էլ ոչինչ հետ բերել չի լինի։ Հա, Վաղը կվերադառնամ, դու ամեն ինչ պատրաստիր, լավ, խոսա Ալիկի հետ, ասա թող զբաղվի Ռուբեն Սանտրոսյանի պաշտպանության հարցով, ինձ չի հետաքրքրում նրա զբաղվածությունը, ասա, որ մենակ իրան եմ վստահում։ Հա, ու մի բան էլ, քո PR մասնագետին զանգի ու ասա, որ Անուշ Բաբայանի մասին պետքա որոշակի ինֆորմացիա տարածել լրատվամիջոցներով։ Հա, ճիշտ հասկացար, իհարկե վարկաբեկող, 15 տարի բանտում անցկացրած կինը չի կարող լինել օրինակելի մեկը, ես դեռ կհասցնեմ բաժնատերերին համոզել, որ նրան պետք չի վստահել։ Լավ, կարճ կապի, արա այն ինչ-որ ասեցի, Վաղը կխոսենք, լավ։ Կռիվ ես ուզում, Անուշ Բաբայան, ուրեմն կստանաս, կարծում ես, որ ինձ հեշտությամբ կհաղթես, անգամ չի երազես, դու երբեք, երբեք Ռուբենի հետ չես լինի։ Սրան մյուս կանանց հետ ենք գտել, բայց ակամա կանանց գաղատու չի փասել։ Կատակելու ժամանակ ես գտել, ասա ինչ արել։ Ամրա։ Պարզա, քո հետ դժվար ա լինելու, բայց պետք ա պարզենք, թե ինչ կապ ես ունեցել այդ կանանց։ Լսի, դու խելապակ ասես, հանգիս կանգնի տեղը, սուս մնա, ասում կարո՞ղ ես սրան օգտագործել։ Չի բացարվում, որտեղից ես։ Ես էլ հետա մի ժամ ուզում եմ պարզեմ, բայց չեմ կարող։ Լավ, հիմա զբաղված եմ, տարփակի, կազատվեմ կհարցաքննենք։ Հանգստացի, հանգստացի, որ ոչ մի բանի հետ կապ չունես, քեզ ազատ կարցակենք, բերի չին ես պետք։ Մի հատ քեզ հավաքի, հարցաքննության ժամանակ էլ քեզ հենց պահես, կքաշվենք։ Ախր ինքս իմ վրա էլ ջղայնանում, կարելի չէ ես էլ Անժոյի նման փախնեի, բայց էշը շնկա Լիլիի խելքի։ Չէ, հանգստացի գժվել ես, կամ ցխոսը, մտածի տես ինչ ենք ասելու, որ իրարից չտարբերվի։ Ինչ կապ ունի, թե ինչ ենք ասելու, մեկ այլ էդ դժողքի դուրն ենք գնալու։ Այ կարճամիտ, մենք էլի հնարավորություն ունենք, Մկոյի մասին մոռացար։ Մկոյի, Մկոն ինչ կապ ունի, շկամած ասեց, Մկոն ինչ կապ ունի, այդ խեղճ հարիֆին մեր հետ չձերբակալեցին։ Հա, բայց կարան չէ ազատ արձակին։ Գլաս խժում ես վերես, Մկոն մեր հետ ա եղել։ Հարցաքննության ժամանակ կասենք, որ մենք Մկոյին ընդհանրապես չենք ճանաչում, ինքը մեզ ազատության մեջ ա պետք։ Մկոն ինչներիս ա պետք, չլինի սիրահարվել ես։ Հավի ուղեղում ես, լսի, կարող ա գիտես սաղ կյանքս պիտի բանդում անցկացնեմ, մեզ դրսում մարդ ա պետք։ Իմ էշ խելքն ասա, 3 տարի բան էր մնացել, իմ այս փախուստի համար 10 տարի կավելացնեմ, Սատան ու Լիլիի մեղքով։ Լավ, մի մրթմրթա, մի բան կմտածենք։ Մարդ էլ զոնից դուրս պրծնի ու գնա էշը շնորից բռնվի։ Ես անգամ համաձայն եմ հետդ, Լիլիի պատճառով մենք էլ քաշվեցինք, մնաց դրան ուշ տանան, երևի ապահով տեղ են տարել ու փակել են։ Վտանգավոր գժերից ա, հիմա իրա սաղ սպանությունները կբարդեն մեր գլխին ու ցմակ կփակեն։ Չգիտեմ ինչ կանեն, բայց ես հաստատ ստեղից դուրս եմ գալու։
չեմ փախնի։ Ինձնից ոչ մեկ չի փախնի։ Երդվում եմ։ Լավ, Տիկո, հանգստացի։ Աշխարհի վերջը հաչի։ Իմ նայած սերիալներում նման բաներ շատ են լինում։ Ձեռս առնուլուս։ Տիկո։ Ինչ։ Դու ինձ չես սիրում, Տիկո։ Եթե դու ինձ սիրիր, նման բան չէր պատահի։ Ես դու չես էլ պատկերացնում, թե ինձ ինչքան եմ սիրում։ Չես պատկերացնում, ինչքան եմ սպասել այսօրվա։ Որ իմ եմ ինձ հասկանում ես, իմը դառնաս իմ կինը, բայց… Բայց այնքան շատ էիր ուզում, որ ոչ մի բան էլ չստացվեց։ Բայց դա չի նշանակում, որ ես քեզ չեմ սիրում։ Ուզում ես ասես, որ ես եմ վատը, որ ես եմ մեղավորը, որ ես չկարողացա քեզ սեր տալ։ Չէ, որովհետև հայրենի ուղեղիցդ չես հանելու։ Եթե ես հայրենի ուղեղիցս հանած չլինի, հիմա ստեղ պարկած չէ լինի։ Ստեղ ուրիշ կին պարկած կլիներ ու հաստատ իր հետ ամեն ինչ շատ լավ կստացվեր, չէ՞։ Լուս, ինչ ճիշտ հասկացի, կան բաներ, որ անկախ ինձանից հաստացվում։ Իզուր մի արդարացի։ Դու պարզ ասա, որ ես չարդարացրի քո միսերը։ Հայրոյին էլ մեյդան մի բեր։ Սպաս, ուր ես գնում։ Թող ինձ, Տիկո, ես գնում եմ։ Եթե ուզում էիր հայրոյից վրեժ լուծել, տենց էլ ասեիր։ Պետք չէր ինձ անիմաստ խայտառական էլ, անկողին քաշտալ։ Լուսինե, ինչ ա նշանակում անկողին քաշտալ։ Դու իմ կինն ես, հասկանում ես։ Հա, բայց միայն փաստաթղթով։ Սպասի։ Չէ, չէ, այրո, ինչ ես անում, պետք չի, սխալա։ Է, ինչ տես խասարա, թունա սիրո գարիք ունես, ես ալ։ Հա, բայց ես դրա իրավունքը չունեմ։ Վարպետ կարոն կարգել է։ Չէ, վարպետ կարոն նույնիսկ երջանիկ կլինի, եթե իմանա, որ իր աղջկա կողքին կարգին տղամարդը հայտնվել։ Ապրես, Սարա։ Ուրեմն թուն հայրոյից լավ տղամարդու պիտի ճանես, հա՞։ Ասալ քեզի ապացույց։ Հայրո, ես ինչ ես անում ինձ հետ, գլխումս ամեն ինչ խառնվել ա իրար։ Կներես, որ քեզ ցավ պատճառեցի։ Չէ, դու ինձ ցավ չես պատճառում, հակառակը, դու ինձ հիշեցնում ես, որ ես կին եմ ու ես էլ սիրո օգնքշանքի կարիք ունեմ։ Հարգավ ճիշտ ես։ Ամոթ, ամոթ, նորոն տեսավ, տեսավ նորոն։ Քեզ այսօր արդեն կտեղափոխեն Երևան։ Բողոսանք ունեմ արդեղի հիմա հանիսնանք ձեռներիցս։ Բայց քո հետ շատ դժվար ա լինելու Ռուբեն Սանտրոսյան։ Բան չես հասկանում, բայց քոնն ես պնդում։ Նրա Պողոսյան, ես պետք ա խոսեմ Ռուբենի հետ, ընդամենը մի քանի րոպեով։ Ես ձեզանից հանգիստ չունեմ, խոսացեք, խոսացեք ինչքան ուզում եք։ Շնորհակալ եմ։ Ինձ թվում էր, ես չեմ տեսնի։ Ես չէի կարող գնալ առանց քեզ տեսնելու։ Գիտես հիմա ամենաշատը ինչ կուզեի։ Կուզեի ես ամեն ինչ ճնջել ու նորից սկսել։ Ես ինչքան սխալներ եմ ես թույլ տվել։ Այն կարող։
Այն մի հասար մի կրկնի։ Ես արդեն ասել եմ, որ քեզ ներել եմ։ Ու հիմա միակ բանը, որ ուզում եմ, դա քեզ օգնելն է։ Բայց անօգուտ Անուշ, դու ինքդ էլ գիտես, որ իմ կյանքը արդեն ավարտվել է։ Ես հիմա ճավերի օրանքում եմ արդեն։ Չէ, Ռոբ, խնդրում եմ, նման բաներ մի ասա։ Դու չես էլ պատկերացնում, ինչի մասին ես խոսում։ Դու չես կարող պատկերացնել, ինչ է նշանակում ճաղերի հետևում հայտնվել, թե դա ինչ դժոխային կյանք է։ Վերջացա։ Սա ինձ Տեր Գրիգորի քույրը գոհարն էր տպել, երբ առաջին անգամ հայտնվեցի բանտում։ Այն շատ ոգնել ու պաշպանել։ Ես իրանից մի բան կխնդրեմ, որ ընտանիքիս պատճառած տառապանքի քո ամեն չաչարված օրվա դիմաց երջանկություն տա քեզ, որ վերջապես կարողանա կարպիի հետ երջանիկ լինել, ու որ գտնես այն միակինն արժանի մարդուն, ով պիտի զբաղեցնի իմ տեղը։ Ռուբեն, լսի, ես քեզ մեծ սեր եմ ցանկանում, այնպիսի սեր, որ ես չկարողացա քեզ տամ։ Չէ, Ռուբ, մի ասա տենց բաներ, խնդրում եմ, մի ասա տենց բաներ, մի ասա։ Կներեք, որ խանգարեցի, բայց մեքենան սպասում է։ Ձեր մի ռոպեն էլ արդեն լրացել է վաղուց։ Բանի անձնական իրերն են, խնդրում եմ թույլ տուր նրան տամ։ Ռուբեն, Ռուբեն, ճաներս ինչ, հրաժեշտ տվեք։ Վստահի ինձ, ես քեզ երբեք մենակ չեմ թողնի։ Ու չեմ հանգստանա, մինչև ազատության մեջ չհայտնվես։ Ախպերես, չեմ ուզում գամ, ես դրա դեմքը տենամ, չես հասկանում։ Արմեն, չեմ հասկանում, խես դու տենց վաղցած որ։ Մեր ընկեր մի կան արդեն մեռած, ախպերես, այսօր կանջատեն ապարատուրան ու այդ ամենի չէ լրի պրծնի կետա։ Չես ուզում մի հատ վերջնական ենք մեր ընկերոջը թատիկով անենք ապեր։ Ես ոչ մի բանից չեմ վախում, այդ մի կան վախենալու բան ունի։ Լավ, հասկացանք, մեռածի հետևի չեն խոսում Արմեն, բայց որ ուզում ես իմանաս, մի կան մեր ընկերների մեջից ամենահաջող տղեն է եղել։ Գոր, որ մի կան քշեց անկայի վրա, այդ ժամանակ ես ավտոյի մեջ էի, հասկանում ես այդ ինչ ա նշանակում իմ համար։ Ինչ, լուրջ ես խոսում արա։ Հա, ունենց որ մի հիմա ինձ իս տիպի գամ հիվանդանոց հետ մարդասպանի դեմքը տենը, ինքը ստացավեն ինչին արժանի էր։ Արա, ոչ չետանք, մի կան մեր ընկերն ա, որ չետանք կասկացի տեղիք ենք թողել։
Չես մտածում, որ Անկայի պատմությունը անգարս բացահայտվես, դու էլ ես հեթալում մշտապեր։ Բայց ես բան չեմ արել։ Բաս մեր մեքենայի մեջ եմ ես եղել։ Էդ այլի հերիք ապեր։ Էդ կանը, որ իմանան, հեթալու ես ընդ մշտապեր դու։ Մի զուր է ասի քեզ, որ այդ ժամանակ Միկայի հետ եմ եղել։ Արա, կարողա՞ ջոգել ես, ես քո համար գործ տվող եմ։ Իմ վրա 1000% վստահ եղի, պարզա քո համար, արա։ Բայց որ ուզում ես իմանաս, ճիշտ կանես, որ հիմա հելնենք իրար հետ այդ հիվանդանոց, որ ոչ մեկ հանգարցը տենց միամիտ չկասկածի էլի մեր վրա, Արմեն։ Դու գնա, իմ համար մի անհանգստացի։ Ես որ պետք լինի մի պատճառ կգտնեմ, ասեմ քիչը մեկը։ Դու գիտես, Արմեն, ախպերությունը ուրախ բաների համար չի մենակ, ապեր։ Ավել լավ է հիմա իրար հետ այդ հիվանդանոց էլ, ինգեր ջան, հա։ Քո գալը ոչ թե Միկային ապեր պետք, այլ միայն քեզ է պետք, ախպերս։ Ամբողջ գիշեր զանգել եմ Լինային, չի պատասխանում ու հիմա էլ չի պատասխանում։ Հրայա, էլ չեմ դիմանում, մարի գնանք։ Արփի ջան, մի քաղաք, մի Լինա, ուր պիտի գնանք, որտեղ են գտնելու Լինային։ Հրայա, Լինան ինձ ասաց, որ գնանք Չալբախ, հետո խաչմերուկից աչ թե ձախ, այդ մեկը չեմ հիշում։ Տեսնում ես։ Հրայա, դե կգնանք, ինձ թվում այնտեղ կլինի։ Արփի ջան, Չարբախը մեծ թաղամաս է, լիքը խաչմերուկներ կան, որ կոնկրետ հասցե չգիտես ուր են գնալու։ Հրայա, ախր ինչ կլինի, կգնանք կհարցնենք, ոնց է լինի կիմանան։ Այ, արդեն չգիտեմ ինչ անեմ, լավ հլը թողտի կոնգա, թե այդ խմի մի բան կմտածենք։ Չեմ հասկանում, Հրայա, ինչի է Լինան իրան այսօր գցում։ Տես, Արփի ջան, ծնողի բացակայությունը ուր է հասցնում։ Եթե Լինան իմանար, որ գլխին ծնող ունի, բա տենց բաներ կաներ, չէր անի։ Հրայա, բայց ես համաձայն չեմ քեզ հետ։ Պապան երբեք իմ ու Լինայի մեջ տարբերություն չի դրել, երկուսիս հավասար սիրել է։ Հա, բայց Հասմիկն է տարբերություն դրել, այն էլ ոնց է դրել։ Ջան, ես ուզում, որ ամեն առավոտ զարթնեմ ու կողքս քեզ տեսնեմ, որ միասին լինենք միշտ, ու մեր երեխաները լինեն մեր սիրո բկաները։ Հրայա, մենք այսօր այդպես էլ չեն գտնի Լինայի ասած խաչմերուկը։ Մարի գնանք, դու չես լինի։ Դու սոված ես, էլ չես դիմա։ Միկան իրոք շատ լավ ընկեր էր մեր համար, մեղավորը հաստատ կպատեր ցալեց։ Արմեն, ուր ես եսին նման վասում, արա։ Արա, ձեր գնալուց հետո պետք է աչքերը բացի չռել էր վերես։ Միակ տարբերակը գրավն է, բայց ես չգիտեմ, դուք միջոցներ ունեք թե ոչ։ Հոսեք Անուշի հետ, քրաչես, համոզեք նրան, որ վճարի։ Բայց ասացին, որ նա քաղաքում չի։